Մայոր Արման Միրզոյան, փոքր մեր կրթահամալիրի շտաբի պետք։ Այս սենյակում գտնվում է մեր հատուկ նշանակության ջոկը։ Մենք նրանց համար պատրաստել ենք մի փոքրիկ զորախաղ։ Սովորաբար մենք նման զորախաղեր, զորավարություններ հաճախակի ենք պատրաստում մեր սաների համար։ Նրանք զորախաղերի ընթացքում դրսևորում են իրենց բոլոր գիտելիքները, ձեռք բերած բոլոր հմտությունները եւ ավելի կոփվում են, մարտական ոգին բարձրանում է։ Տեսնենք այս զորախաղում ոնց կդրսևորեն իրենց հատուկ նշանակության մեր ջոկը եւ տեսնենք վերջում ինչ կստացվի։ Ժողովրդի ռազմագերի, որը գտնվում է Ակրակոցի թիկունքում, ձեզ տրվում է առաջադրանք. Ազատեք ձեր ռազմագերում ոչնչացնել բոլոր ակրակոցներին եւ հնարավորության դեպքում ակրավել նրանց տեխնիկան։ Ռազմագերին մոտավորապես գտնվում է մեր գտնվելու վայրից 10 կիլոմետր դեպի հյուսիս-արևելք։ Առաջադրանքը կատարելուց հետո անմիջապես զեկուցում ենք։ Առաջադրանքը պարզ է։ Հայկազուն Դավիթ Հակոբյան, հատուկ նշանակության ջոկի հրամանատար։ Ժամեր առաջ մենք առաջադրանք ստացանք, որի իրականացման համար տեղանքից 2-ից 3 կիլոմետր հեռավորության վրա պետք է ստեղծենք հենակետ։ Մենք պետք է ուղարկենք հետախուզական ջոկին հետախուզության և նրանք պետք է գտնեն օբյեկտը, որտեղ գտնվում է մեր ռազմագերին։ Հետախույզների հայտնած տվյալների հիման վրա կկազմակերպենք մեր հետագա պլանները։ Մենք շարժվելու ենք դեպի հյուսիս-արևմուտք։ Ավակ Հայկազուն Էրիկ Հայրապետյան, հատուկ նշանակության ջոկի հետախուզական խմբի հրամանատար։ Մեր նախնական տվյալներով հակառակորդը գտնվում է այս բլրի ետևում մոտ 2000 մետր դեպի հյուսիս-արևմուտք։ Հրամանատար թույլ տվեք զեկուցել։ Զեկուցի։ Հետախուզության արդյունքները։ Ռազմագերին գտնվում է բլերի հակառակ կողմում կառուցված երկհարկանի փայտե տնակում։ Դրսում կա երկու ժամապահ, ներսում նկատվում են երկու զինվորներ։ Կա պարեկային ավտոմեքենա, որը 15 րոպեն մեկ պտույտ է կատարում տան շուրջը։ Ճանապարհին կա մեկ հենակետ և մեկ խրամուղի, 4 հակառակորդ, որոնցից 3-ը զինված են ինքնաձիգերով, իսկ 1-ը խոշոր տրամաչափի գնդացրով։ Ուշադրություն բոլորին, լուսաբացին արձակվում են։ Առաջադրանք, հետախույզների նախնական դիրքը առաջին հենակետ, ոչնչացնել հակառակորդներին և ապահովել անցանելիություն, գրավել խրամուղին և ոչնչացնել հակառակորդներին, զուգահեռաբար գրոհել և գրավել փայտե տնակը, ոչնչացնել հակառակորդներին և ազատագրել ռազմագերում, արգրավել բարեկային ավտոմեքենան և ոչնչացնել հակառակորդներին։
Հետախույզներ, ինձ մոտ։ Գնում եք ձեր նախնական դիրքերը, ապավում եք անցանելությունը ու կապ եք դուզ գալիս։ Հարցեր կան։ Երկրորդ առաջինին։ Երկրորդը կապի մեջ է։ Կապի ստուգում։ Ընդունեցի։ Առաջ։ Առաջին մենք նախնական դիրքերը անցանելությունը ապահովված է։ Ընդունեցի։ Խում, շարվիր։ Հետախուզությունը հաղորդեց, որ անցանելությունը ապահովված է։ Առաջադրանքը պարզ է։ Պարզ է։ Հարցեր կան։ Հարցեր չկան։ Գնացինք։